Facebook-ը ոչնչացրեց մեր երկիրը, սարքեց բամբասանքի երկիր։ Instagram-ը բացեց բոլորի ախորժակը, որ միայն ուտելու մասին մտածեցին, TikTok-ն էլ ոչնչացրեց մեր ուղեղը։ Եթե դու դրանց մեջ կաս, ես չեմ ասում դուրս արի դրանից, գոնե նորմալ բաներ պրոպագանդիր։ Ինչի հետևից ես այսօր գնում։ Եվ այսօր մի բան կատարվում է այս աշխարհում, գիտեք ինչու, որովհետև մեկը որոշել է փրկել աշխարհը, մարդկանց թիվը քչացնել, այդ սատանական ծրագիրը կատարել։ Ինչ է կարծում այս Covid-ը, ինչ որ մեկը չի հնարել։ Առաջ մարդիկ ատոմային ռումբ էին հնարում, գոնե ատոմային ռումբը ինչ որ մեկի ձեռքի տակ էր։ Հիմա հիվանդություններ, վիրուսներ, ամեն ինչ հնարվում է հիմա։ Գիտեք ինչու, որովհետև օրերից մի օր մեկը մտածեր փրկել այս աշխարհը։ Սիրելի եկեղեցի, այսօր հավաքված են այստեղ հոգևոր ադեկվատ զորավոր մարդիկ, որոնք հավատացած են, որ փրկությունը միայն Հիսուս Քրիստոսի միջոցով է։